պարոն Թովմասյան, օրվակապակցությամբ ինչ կասեք այսօր արդեն։ Շնորհավորում եմ բոլորիդ։ Ինչ իրավիճակ ունենք 36 տարի անց։ 1988 թվականը այսօրը ես Հայաստանի Հանրապետության Գյուղացիների ազգային ակադեմիայի ասպիրանտուրայի սովորում մեխանիկայի ինստիտուտում եւ դա համաժողովրդական պրոյեկտում էր եւ շատ սուր բաներ դրած։ Լեռնային Ղարաբաղի հիմնավար մարզը վերամիավորվում մայր Հայաստան եւ ազգը միասնականներ Արցախ, Հայաստան, Սփյուռք, որպեսզի մենք իրականում վառ պահենք, միշտ տաք պահենք Արցախի թեման, մենք պետք է ունենանք հզոր Հայաստան և հզոր Սփյուռք։ Այսօր ավելի քան այդ միասնականությունում Արցախ, Հայաստան, Սփյուռք շատ կարևոր է։ Ինչ է պետք անել։ Մենք ունենք տարբեր թեմաներ, կան վերադարձի իրավունք, մշակութային ժառանգության պահպանման իրավունք, գործարաս գույքի իրավունք, կան հարցեր, որոնք քաղաքական չեն, որոնք պետք է բարձրաձայն։ Ո՞վ պիտի բարձրաձայնի։ Դա ես մի առիթով ասել եմ, որ Արցախի Հանրապետության ազգային ժողովը մենք չենք կարա լուծարել։ Չենք ինքնալուծարը, ոչ մի կայտ իրավունք չունի, և մինչև 2025 թվականի մայիսի 21-ը ազգային ժողովն գործելու է, թեկուզ ճիշտ է, օրենքներ չենք ընդունելու, բայց որոշումներ, հայտարարություններ, և մենք ունենք երկու ճանապարհ, մեկը ուռա հայելենասիրության ճանապարհն է, մեկը հաշվի առնել ներկա իրողությունները։ Ես գտնում եմ, որ ներկա իրողություններով պետք է առաջնորդվենք, որպեսզի ոչ մնաց հասցնենք Հայաստանի Հանրապետության մեր հայրենակիցներին և Արցախի մեր հայրենակիցներին։ Պարոն Թովմասյան, այսօր ինչ է պետք անել, որպեսզի Արցախահայությունը կարողանա վերադառնալ իր բնորան, և ինչ է պետք անել մեր ռազմագերիներին, պատանդներին, մասնավորապես Արցախի Հանրապետության ռազմաքաղաքական նախին ղեկավարությանը հայրենիք վերադարձնելու համար։ Արդյոք նրանց թեման, մեր պատանդների թեման տեսնում եք, որ մեր իշխանությունների կողմից արդյոք բարձրաձայնվում, առաջ տարվում է։ Մեզ ասում են, որ այո, հետաքրում են, և ոչ միայն Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության, այլև մնացած մեր ռազմագերիներին, ովքեր գտնվում են Ադրբեջանի բանտերում։ Ես ուսումնասիրել եմ Ադրբեջանի քրեական օրենսգիրքը և քաղաքացիական օրենսգիրքը, այն հոդվածները, որոնց մասին խոսվում են, շատ դաժան հոդվածներ են, ասում են անջատողականներ, ահապետիչներ, բայց այս 30 տարիներին ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահող երկրները միշտ էլ եղել են Ստեփանակերտը։ Արդյոք նրանք այցելել են ահապետիչների, անջատողականների, և ցանկացած համապետական ընտրության Արցախի Հանրապետությունում դրանք կլինեն նախագահական թե խորհրդարանական, միշտ էլ միջազգային դիտորդներ են եղել հայոց ցավալ պետությունների, Հայաստան Հանրապետության ազգային ժողովից, և բոլորն են մի հատ նախադասության որոսը արձանագրել են, որ Արցախի Հանրապետությունում դա կլինի նախագահական, թե խորհրդարանական, ընտրությունները տեղի են ունեցել ժողովրդավարության սկզբունքների և Արցախի Հանրապետության ընտրական օրենսդրին համապատասխան, և մի քայլ առաջ է, քան նախորդ տարիներ։ Եվ արձանագրել են, որ մենք ընտրությունները ավելի լավ են կազմակերպում, քան թե տարածաշրջանի պետությունները։ Եվ պարոն Թովմասյան, Արցախահայության վերադարձը Արցախ, ինչ ճանապարհով դա պետք է լինի, ինչ պայմաններում։ Միջազգային երաշխիքները շատ կարևոր են, անվտանգության հարցեր կան։ Արցախցիները չեն կարող վերադառնալ որպես ադրբեջանի քաղաքացի, դա անհնար է։ Պարոն Թովմասյան, այսօր դուք ինչ հարաբերություններ ունեք Հայաստանի իշխանությունների հետ, մասնավորապես Նիկոլ Փաշինյանի հետ, արդյոք Արցախից բռնի տեղահանվելուց հետո երբևէ նրա հետ հանդիպել եք և Արցախի հետ կապված մտահոգություններով խոսել եք։ Քանի որ ես ղեկավար պաշտոն չեմ զբաղեցնում, ես չեմ հանդիպել,
սպասելու։ Բայց ասենք այս հարցազրույցներով բանորը ես համոզված եմ, որ իրենք լսում են, մենք հարցերենք բարձրաձայնում, որոնց գուրկայգուրում ենք մեր հայրենակիցները իշխանթերներ ունեն։ Այսօր ոչ միայն Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցներն են պատի իրավիճակում գտնում, նաև Հայաստանի Հանրապետությունում ունենք քաղաքացիներ, որոնք գտնվում են ծայրաշճյան աղքատության կամ աղքատության վիճակում։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունում մենք ունենք հայրենակիցներ, որոնք բնակարանի կարիք, ինչ-որ նաև աշխատանք գտնելու խնդիրներ ունեն։ Կարծում եմ, սա միասին պիտի այդ հարցը լուծվի, որպեսզի չշահարկվի բռնի տեղահանվածների հարցը լուծումը այլ Հայաստանի Հանրապետության չէ։ Եվ ես ձեզ ասեմ, որ մենք արցախցիներս Հայաստանի Հանրապետության մեր հայրենակիցների հետ մենք միևնույն օրգանիզմի տարբեր կողմ ենք, ոչ կարող է գլուխը ցավով ու տաճս գա, մենք միևնույն օրգանիզմ ենք և այդպես էլ պետք է լինի։ Շնորհակալ եմ։ Իհարկե Հայաստանի անվտանգության հարցերին մեզ նույնպես մտահոգում է։